ձեզ նշեցի մի շարք, ես ձեզ նշեցի մի շարք փաստը, եւ այս փաստերի համատերությունը վերլուծումը վերում այն եզրակացության, ընդ որում սրանք չեն թաքցնում։ Միջայլոց այնպես չի, որ սրանք ժխտում են այս ամեն ինչ, իրենք ազգային ժողովի անդունից ասում, մենք գնում ենք նոր խաղաղության դարաշրջան բացելու ճանապարհով։ Եվ շատ հստակ հարցեր ենք տալիս, իրենք չենք ստանում այդ հարցերի պատասխանը։ Օրինակ, Արցախի հետ կապված, ասում ենք խոսեք մեր տարածքները, որ զարգացած շնամու կողմից, չկա, ասում ենք սահմանազատման և սահմանակցման աշխատանքներ ենք իրականացնում, ի՞նչ քարտեզներով, ի՞նչ ճանապարհով, այսինքն որևէ հարցի պատասխան չկա։ Այս մարդիկ Հայաստանի Հանրապետության և այս ժողովրդի շարը վաղուց չեն սպասարկում։ Իշխան Սաղաթելյանի հարցազրույցով եմ սկսում, որտեղ ասաց, որ այսօր շաբաթ դաշինքները հայտարարելու են ազգային դիմադրություն, հանրահավաքի օր են հայտարարելու, որպես հայտարարել, որ հայ ժողովուրդը համաձայն չէ այս իրավիճակի հետ։ Ժողովուրդ իրս մանդատ չի տրել, որ իս երկիրը երկրորդ անգամ տանեն կապիտուլացիա։ Ես ուրեմն տեսեք ինչի մասն է խոսքը։ Դուք մեկ անգամ, նախ որ ասում եք խաղաղության համաձայնագիր եւ այլն, ես ճիշտ եմ, դուք նկատում եք, որ խաղաղության համաձայնագիրը կլինի Հայաստանի հաշվի միջումներով տագնապալը։ Երկրորդը, դուք արդեն փորձ ունեք, որ փորձը կա նոյեմբերին, երբ հայերենի քրկության շարժումը սկսեց հանրահավաքներ, երբ ավելի թեժ էր, ավելի ծանր էր Հայաստանի վիճակը, եւ չէին եղել ընտրությունները դեռ, ընտրությունների արդյունքները դեռ չեն եղել։ Այդ ժամանակ դուք հանրահավաքներ արեցիք եւ ըստեղության այդ հանրահավաքները մարեցին։ Հիմա դուք ինչ ու միշտ ձեր երբ որ հանրահավաք եք անում, մարդիկ չէ ընդդիմության ասում են, որն է ձեր վերջնակետը, հետո դուք եք գնալու, թե ինչ որ բանի եք, լուսման եք գալու, դուք ինչ ակնկալում կողեք, փողոց դուրս գալ, ըստեղության դա նշանակում է փողոց դուրս գալ, եւ որն է ձեր քալերի ճանապարհը, դուք որտեղ եք գնում։ Փողոց հանրահավաք, իրենք պատկերացնում, որ դրանից 24 ժամ հետո պետք է լինի իշխանապահություն։ Այս ամեն ինչ պրոցեսը պետք է շատ արագ կերպով հասնացի։ Մենք հայտարարեցինք մեր կլոր սեղանի ժամանակ, որ ակնկալիք ունենք ու ձևավորելու ենք աշխատանքային խումբ, որը այս հարցաշարում նշված հարցերի հետ կապված պետք է ունենա պատասխանը, այսինքն մենք պտավիր ենք հանդես գալ մի հռչակագրով։ Այսինքն մենք ոչ միայն գնահատում ենք ստեղծված վտանգները, խնդիրները, մարտահրավերները ու խնդիրները, այլ նաև մենք գտնում եմ կարևոր հարցազրույցը, անպայման կգցեմ, հիմա ինքը 22 րոպե տևողություն ունի, չեմ ցանկանում այս ժամին ամբողջը դնել, չնայած կարևոր է, որովհետև այստեղ, այսպես ասած, ընդդիմությունը փաստորեն ներկայացնում է այն ուրվագծերը, որով մենք տեսնում ենք որոշակի զարգացումներ, որ հարցեր են տարվում, բավականին ճշգրիտ կերպ ձևակերպված հարցեր ընդդիմադիր դաշինքների կողմից, և դրանց պատասխաններ չեն գալիս, գալիս են խուսափողական պատասխաններ, առավել ևս շարունակում է իշխանական թևը պնդել, որ իրենք գնում են թուրքերի հետ ինչ-որ աբստրակտ, այսպես, խաղաղության ճանապարհով։ Հիմա հետաքրքիր է, որ խոսվում է, որ կլոր սեղանների միջոցով ժողովուրդը կմիացվի, չգիտեմ ինչին, այս կոմենկոմ, բայց կարևոր կետեր է Իշխան Սաղաթելյանի խոսքում, նաև որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայ ազգը, պետք է ազգային ազատագրական դիմադրության հուշկու շարժումով բոլորին իրազեկի, ամբողջ աշխարհին էլ իրազեկի, որ ինքը համաձայն չէ այս հերթական կապիտուլացիոն ակտի հետ։ Հիմա ինչու եմ այսքան ուշ ժամի լայվանում, ու ես ինքս երևի ձերպես շատերի նման պատրաստվում էի գնալ արդեն քնելու, բայց տեսեք ինչ հետաքրքիր արտահոսք է տեղի ունենում այսօր AM-ում, տպագրվում է Սորոսա վճար Վրաստանից գործող Ալիք մեդիայի կողմից կատարված արտահոսքը, որը կառավարում է Արսենը Խարաձյան, որը եղել է այլ երկրի դիվանագետ հանդիսացող անձի ամուսին եւ այլ երկրի քաղաքացիություն ունեցող անձ այն պահին, երբ որ նա նշանակվել է Թավշյա գունավոր հեղափոխությունից հետո որպես կապիտուլյանտի խորհրդական,
Հետո իրան իբրև թե հեռացրել են, իբրև թե կոնֆլիկտ է եղել, բայց այդ անձը ինքը պետական դավաճանության այս ամբողջ գործընթացի կարևոր օղակներից է, որովհետև ոչ պաշտոնական դիրքում գտնվելով ինքը վարել է բանակցություններ դռների հետևում առանց համաձայնացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ կամ ունենալու լիազորություն որևէ կերպ նման բանակցություններ վարել ադրբեջանական եւ թուրքական իր օրթաղների հետ եւ հիմա Ալիք մեդիան, որը վճարվում է 100%-ով սորոսական կազմակերպությունների ֆոնդերի կողմից, ամերիկյան հատուկ ծառայությունների կողմից, որոշել է Հայաստանի ժամանակով երեկոյան ժամը 10-ին, շաբաթ օրով երեկոյան ժամը 10-ին հրապարակել սույն արտահոսքը։ Վերնագրված է նոյեմբերի 9-ին Հայաստանի եւ Ադրբեջանը երկու նոր փաստաթուղթ են ստորագրելու Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը։ Եվ այստեղ մենք տեսնում ենք ազդակներ ԱՄՆ-ի կողմից, մենք տեսնում ենք շատ տարօրինակ ազդակներ Ռուսաստանի Դաշնության կողմից, հատկապես ինչ որ տենց տարօրինակ կարծիքներ են սկսել հայտնվել ուղափար եկեղեցու կողմից։ Մենք տեսնում ենք նույնիսկ Գեստեսանդիմադիր դաշտում ոգևորվածություն Ռուսաստանի Դաշնության Գենշտաբում գտնվող խորհրդային ինչ որ սահմանների մասին։ Ինչի գիտես ինչու մարդիկ որոշել են ոգևորվեն, որ Պուտինը ասել է, որ այդ քարտեզներով պետք է լինի սահմանազատում, մեզ ոչ մի սահմանազատում պետք չի։ Մեզ պետք չի սահմանը հիմա որոշվի։ Մեզ պետք է այն, ինչ որ Հայաստանի սահմանն է։ Եվ ենթակա չէ նոյեմբերի 9-ի ապօրինի հայտարարությունների շրջանակներում եւ դրանից չբխող եւ դրա հետ զուգահեռ խառաճախքերի ոչով վարվող բանավոր բանակցությունների ընթացքում, այսինքն անհայտ ծակման անձինք, անհայտ ծակման միջոցների դիմաց մեզ տանում են դեպի անհայտություն, ջնջելով Հայաստանի Հանրապետության սահմանները, իսկ մենք ունենք Հայաստանի Հանրապետության սահմաններ, որոնք բանավոր ոչ մեկին չեն տրվել, ու ինչի մասին աղաղակելով խոսում է շարունակաբար Արման Թաթոյանը, մարդու իրավունքների պաշտպան, որի դեմ գնում է շատ տարօրինակ պայքար եւ որի մասին նույն դիմադիր դաշտում լսում է շատ հակասական կարծիքներ։ Մի մասը գտնում է, որ նա Ռուբեն Վարդանյանի կուսակցության ապագա թեկնածուն է վարչապետի համար։ Ես միևնույն ժամանակ այսօր տեսա, որ ընդդիմադիր դաշտի բավականին լավ տրամաբանական մեծ կշիռ ունեցող գործիչներ այսօր խոսում են դրականագույնը նրա մասին, նրա թեկնածության մասին, որ ի վերջո հատկապես Դավիթ Սահակյանցի հարցազրույցը այսօր Հայելի AM-ում, որտեղ նա նշեց, որ ոչ թե պետք է ինչ որ աղք թրքական գործակալ Արման Թաթոյանին տա 3 ամիս ժամանակ, որպեսզի նա գնա, այլ Արման Թաթոյանը պետք է 10 օր ժամանակ տա, հետաքրքիր էր այդ 10 օրվա կոնցեպտը նաև, մինչև այս եթիմնոցը վերանա, մինչև այս թուրքերը վերանան, եւ այս վերնագիրն էլ, որ կարդում եմ, համադրում եմ Իշխան Սաղաթելյանի տված ճեպազրույցի հետ, Իշխան Սաղաթելյանի ճեպազրույցը տեղի ունեցել 5 ժամ առաջ, այսինքն, ինչպես նաև խնդրում եմ իմ լայվի ժամանակ ինձ մեսենջերով չգրեք, այն որ ինձ արգելափակել են կոմենտներ գրելուց, ստատուսներ գրելուց, հասկանում եք, ես չեմ կարողանում կոմենտներ գրել, ես չեմ կարողանում ստատուսներ գրել, ես ոչ մի բան չեմ գրել, ես ոչ մի նյութ չեմ գրել, որ հակասում է Facebook-ի ինչ որ ստանդարտների, ես ոչ մի ծանոթություն չեմ ստացել, որի մեջում ինչ որ տարօրինակ գործունեություն կա, ես տուպը չեմ կարողանում գրել կոմենտ, այսինքն այս շատ բարդ ու թանկ ալգորիթմ է, ես կրկնում եմ, նման ալգորիթմներ գտնվում են ԱՄՆ դեսպանատան տնօրինության տակ, որը ըստ նրանց հարմարավետության նրանք տրամադրում են տարբեր կապիտուլյանտի համար գործող ուժերի, որպեսի նրանք ինչ-ինչ արգելափակումներ իրականացնեն, որովհետև ես գտնվելով հեռու, իրենք այլ միջոցներ չեն կարող իրականացնել, սակայն կամ հետևյալ օրինաչափությունը, ամեն անգամ, երբ որ նրանք գնում են այսպիսի էքստրիմի, որովհետև նման ձևով արգելափակելը շատ թանկ հաճույք է, դա ենթադրում է, որ կամ թուրքն է առաջ գալու, կամ հերթական փաստաթուղթն է ստորագրվում, իսկ ինպես անձինք մենք կարծիք ենք ձևավորում, մենք բերում ենք հասարակական կարծիքի ընդհանուր հարթակ այնպես, որ դա ոչ թե մեկ լայվ անողի ինչ-որ մտածելակերպ է, այլ մարդիկ մասնակցելով ակտիվորեն
ստեղծում են այդ հասարակական կարծիքը, ստեղծում են այն հոսանքը, որը միանալով մնացած քաղաքական ուժերի ստեղծած նույն մտայնության վեկտորի վրա գտնվող գծերի հետ, ստեղծում են համազգային մտածելակերպ, այս մտածելակերպը ԱՄՆ դեսպանուհին, որը շատ ակտիվ ձևով փորձում է ստեղծել նոր Նիկոլներ, շատ ակտիվ ձևով, շատ մեծ ռեսուրսներով, որովհետև Զանգեզուրի միջանցքի վրա է աչքը, և ցանկանում է տեսնել ՆԱՏՕ-ի խարսխավորումը ամբողջապես Անդրկովկասում, ամբողջապես դուրս բերելով ռուսական ցանկացած ներազդեցություն, նրանք գնում են այս ճանապարհով, ցույց տալով, որ իբրև թե հայերը կոտրված ենք, կոտորված ենք, իսկ իբրև թե սա արհեստականորեն չծրագրավորված պարտողական պատերազմ չէր, այլ իբրև թե, ինչպես են իրանք ասում, ինքնաբուխ աննախադեպ մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպ չունեցող պատերազմ էր, որովհետև Սերժ Սարգսյանի վարած քաղաքականության դիվանագիտության հետևանքով նա չէր կարողանալու որևէ կերպ նման խաղեր ԱՄՆ չէր կարողանալու նման խաղեր տանել, Իսրայելը չէր կարողանալու օգտագործել Հայաստանի Հանրապետության տարածքը, չէր կարողանալու շահարկել գումար բազի պես ողջ Արցախը, ողջ Արցախահայության ճակատագիրը, ինչը թե ճակատ էր ցանկանում բացել Իրանի դեմ, չէր թույլ տալու որևէ արցախցի նախագահ, որևէ արցախյան պատերազմի հերոս, մշակութային գործիչ, քաղաքական գործիչ, երկիչները անգամ, նկարիչները անգամ, ինչպես էին նրանք հարձակվում հատկապես Շուշան Պետրոսյանի վրա, Արթուր Գրիգորյանի դեմ, ցանկացած գործիչ, որը ստեղծում է այդ ազգային մտածելակերպը, որը անբեկանելի է, անբեկանելի է ինչպես իրանցիներին, ինչպես պաղեստինցիներին, դա նրանց կյանքը ժվարեցնում, բարթացնում էր, և նրանք ցանկանում են այդ արհեստական մթնոլորտը ստեղծել, ըստ որի հայազգը պետք է ընդունի, որ ինքը պարտվել է, և ԱՄՆ-ը և Ռուսաստանի Դաշնությունը և Թուրքիան շրայլորեն գալիս են մեզ փրկելու մեր իսկ ղամմազության հետևանքով ստեղծված իրավիճակից, և դրա համար նրանք էին, որ բերեցին ղամմազին իշխանության, ղամմազագույնին, և ներկայումս նրանք պատրաստում են նոր ղամմազների։ Այստեղ է հակասությունը, որ հնչում է այն առայն, որ ես տեսա ինչ-որ դիմադիր որոշ ալիքներում գրված, որ Արման Թաթոյանը Ռուբեն Վարդանյանի պրոյեկտ է, իսկ Ռուբեն Վարդանյանը դա բրիտանական և իսրայելյան պրոյեկտ է, բնականաբար դա Հայաստանի շահերին չի ծառայում, ես չեմ ուզում Արման Թաթոյանին ինչ-որ մեկի պրոյեկտ անվանել, բայց այդ խոսքը գնաց, որ այդ իբր թե ապրելու երկիր, ինչ-որ չգիտեմ, ոբշեմ, այդ անասունությունը, երևի 2018-ին չէր կարում Հայաստանում ապրել, ինքը թազուցա ուզում Հայաստանում ապրի, ուզում ատեղ ինքը վարչապետի ԹԵԿՆԱՑ-ու սարքի Արման Թաթոյանին, բայց ես այսօր տեսա, կրկնում եմ, ընդդիմադիր գործիչների բավականին ծանրակշիր ընդդիմադիր գործիչների հայտարարություններ, այո, պետք է մարդու իրավունքներին պաշտպանին, ամբողջապես պաշտպանել եւ այլ եւ այլն, բայց հիմա անդրադառնում ենք այս իրավիճակին, այսինքն երբ որ իմեջերի վրա հարցակում է լինում, երբ որ միևնույն ժամանակ հարցակում է լինում ազգային մտածելակերպով գործիչների դեմ, հատկապես գործիչների, որոնք ընդունակ են ինչ-որ բան անելու, նշանակում է սրանք պատրաստվում են հերթական ձևով պարտությունը, որը փաթաթվեց մեր վզին, թույլ չտալով, որպես մենք ոտքի կանգնենք, գան և այս անգամ կնքեն, պեչատեն, երկաթե, պողպատե ու հարցը լուծեն ԱՄՆ-ի շահագրգռվածությունը, Բրիտանիայի շահագրգռվածությունը, Իսրայելի շահագրգռվածությունը, որ իրենք այնտեղ ներկա գտնվեն, ՆԱՏՕ-յական ոչի հետաքրքիր հիբրիդային պատերազմներ, սադրանքներ մղեն ընդդեմ Իրանի, Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է պահպանել իր խաղապահի կերպարը, և թաց իրազներ է տեսնում առայն, որ Թուրքիան կարող է ՆԱՏՕ-ից դուրս գա, ես ասում կարող է իրանց մոտ տենց կտծրածներ կան, ալյա նավթից ու խավյարից տժեղած ուղեղը մարած անասուն կարոչենկոներ, որոնք մտածում են, որ Թուրքիան հեսա գնալու է, փաթաթվի, մտնի Պուտինի ծոցը ու ստացվի ռուս-թուրքական գեղեցիկ հարեմ, թազա սերիալ եւ այլն եւ այլն, եւ դրանից ռուսները չեն տուժի եւ կամ Ռուսաստանը չի տուժի, իրանք անասուն են, յետիմ են բնականաբար, եւ մյուս թազիրազը, որ իրենք ունեն, դա նաե, որ Ադրբեջանը կմիանա ԵԱՏՄ-ին եւ ՀԱՊԿ-ին, եւ դրա համար պետքա ինչ որ անկապ ցակման քարտեզներ փաթաթել մեր վզին, ինչ որ ձևով բերել մոդիֆիկա
վերացնել ընդդիմադիր դաշտի գործունեությունը այնպես, որ հանկարծ ինչ-որ նիսանվների գլխից մաս չպակասի, կստացի Պուտին Ձյաձյանը եւ մնացածները, շատ հետաքրքիր է, որ դուք չեք կարողանում Տելման Իսմայլովին Մոնտենեգրոից բերեք Ռուսաստան, բայց ձեզ թվում է, որ դուք կարաք Հայաստանի քարտեզը ոնց ուզեք ստեից գիծը տանեք, ընդդեից բերեք, մի հատ էլ Կորոչենկոն հայտարարություն ունի, որ հայերը պետք է միանան ինչ-որ ռուս ուղափար եկեղեցուն ու դուք հանուն Ալիևին շահելու, պատրաստ եք ինչ-որ այդ անասունությունն է մեր վզին փաթաթեք։ Եվ ստայտեմ շահարկեք մեր էլիտաներին, ես հասկանում եմ, որ իրանք չպետք է թույլ տան, որ ինչ-որ մեկը իրենց շահարկի ընդդեմ հայրենիքի շահի։ Ոչ ոք իրենց չպետք է կարողանա օգտագործել ընդդեմ մեր պետականության, բայց իրանք դեբիլ են, իրանք նորմալ իրանք չեն պահել, 3 տարի է, դելիդան չի կարում միանա, չի կարում ընդունի իր սխալները եւ այլ եւ այլն, բայց դա չի նշանակում, որ ամեն մեկը կարա գա ու տենց օգտվի։ Մենք ենք, որ անպայման պետք է ոտքի կանգնենք, ու ոտքի կանգնենք ինչի։ Ուրեմն լսեք սա։ Ալիք Մեդիան, կրկնում եմ, սա Սորոսա վճարը, սա զետեղված է Թբիլիսիում, աշխատացնում է դա խառած յախկը, որը թուրքերի, ամերիկացիների, ադրբեջանցիների ձեռի գործիքա, չեն անջատելի մոտ աշխատում է, խնդրում եմ ծանուցեք, խնդրում եմ կիսվեք, մեսենջերներով ուղարկեք, էջի վրա անընդհատ գնում է հարցակումներ, ես իմ խոսքը ասելու եմ, որովհետև այս խոսքը բնականաբար իրեն գիտեմ, որ շատ վտանգավոր է, ու նախապես էին ուզում ձայնս կտրեն, ես երեք ասեցի, եթե սենց հարցակում են անում, նշանակում է թուղթ են ստորագրելու։ Ու այս թղթաստորագրությունը, այս աջպարարությունը, այս ձեռնաշարժությունը թելադրվում է Ուկրաինայում եւ Վրաստանում տեղի ունեցող որոշակի ուրեմն իրադարձությունների հետ համատեղ։ Լսեք ուրեմն սա։ Ալիք Մեդիան գրել է, որ դիվանագիտական վստահելի աղբյուրներից, թուրքերի համար վստահելի աղբյուրներից տեղեկացել են նոր փաստաթղթերի ստորագրման մասին, այսինքն այդ անձը, որը ողջ ընթացքում վարում է առանց որևէ լիազորություն ունենալու, որևէ Հայաստանի Հանրապետության ինստիտուցիոնալ դիրք ունենալու, վարում է ինչ-ինչ բանակցություններ թուրքերի հետ, ունի բնականաբար վստահելի դիվանագիտական աղբյուրներ, այդ ո՞նց է ստացվում։ Երեկոյան ժամը 10-ին շաբաթով Երևանի ժամանակով այսպես մի հատ փորձանք են մեր գլխին թափում, ու սա հայերը գնացել են քնելու։ Հետո արդյոք զարտեք, ասեմ, այս աղջիկը խիչ գնում լայվ անում։ Ուրեմն լսեք։ Նոյեմբերի 9-ին Հայաստանը եւ Ադրբեջանը Մոսկվայում երկու նոր փաստաթուղթ են ստորագրելու։ Երկու փաստաթղթերը, որոնք գրեթե ավարտական տեսք են ստացել, երեք Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, Ադրբեջանի փոխվարչապետ, Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ, նստել էին սիրուն-սիրուն Մոսկվայում, սիրուն-սիրուն երևի այս ավարտական վերջին շտրիխներն էին առաջացնում, ու ի տարբերություն մամլո այն լուրերին, որ իբր Նիկոլը ոչ մեկի հետ չի շփվում, նա առանձնացել է իր թիմից, ու մարդիկ գրում են, որ երևի իր մոտ առողջական խնդիրը կամ հարիֆին հեսակցում են, Գյումրիի ընտրությունների արդյունքները քպյականացնելու գործընթացին նվիրված եւ լծված աշխատում են Տիկուլիկը, Ավինյան, Դտմաշենցի կատնագեղձերով, առատավոր ձևով, ուրեմն շրայլված սատանեկի կողմից անասուն եթիմը, որին չգիտես ինչու կրթության նախարար եք նշանակել, եւ ներկայացնում են, որ իբր կոկոլի փոխարեն գալու ինչ-որ խոշոր եղջերա, որ անասուն ոչ Կապիտուլյան եթիմը, ոչ Սատկացա, ոչ Հիվանդա, ոչ Գիժա, ոչ Անասունը, ինքը ճիշտ ինչպես առաջին կապիտուլյացիայի ակտի ժամանակ չէր լուսաբանել իր հետաքրքիր գործունեությունը եւ ոչ մի կողմի, ոչ ԱԾ-ի, ոչ ԱԳՆ-ի, ոչ ՊՆ-ի, բոլորին սադրեց թուրքական, բրիտանական հետաքրքիր խաղով, բոլորին սկզբում առավ, հետո պահեց մտության մեջ, հետո գնաց ստորագրեց այն, ինչ որ թուրքերն էին դեմ դրել, ու հետո հողը տարավ այդ իր հետ համագործակցածների ոտի տակից։ Ատենց աշխատում է թուրքական համակարգը, եւ ես ընդդիմադիր ուժերի հայտարարություններին առ համազգային հանրահավաք կհավատա միայն այն դեպքում, երբ որ այդ հանրահավաքը տեղի ունենա ապրիորի, այսինքն նախքան այս ակտի ստորագրվելը, ստեղացվում է, որ նոյեմբերի 9-ին է դա լինելու, չսպասեք, որ ինքը ստորագրի, որևէ տեղ Հայաստանի Հանրապետության որևէ ստորագրություն, որևէ փաստաթղթի տակ չպետք է լինի,
այլ մենք պետք է ամբողջապես վերկենանք առաջնորդների ղեկավարությամբ, ոչ թե երիտասարդական ինչ-որ կազմակերպություններ, մեզ ոչինչ չասող երիտասարդ դեմքեր, ոչ թե ուժեր, որ ասեմ, ես պետք է երրորդ ուժի վայլեն, այլ հենց ընդդիմադիր առաջնորդների գլխավորությամբ, պետք է վերկենանք ու սրանց մաման ուղարկենք ՄՄԶ ՊՊԶ-նոց։ Ու սատկացնենք այն բացիլը, որ դուրս է եկել Իջևանի արտակնոցից, պետք է վերադառնա Իջևանի արտակնոց։ Ես մենակ այդ դեպքում կընդունեմ, եթե post-factum է տեղի ունենալու այդ համազգային հանրավակ բողոքը, ուրեմն մենք այդ մի նոյեմբերի 9-ին արդեն տեսել ենք։ Ու դրանից հետո այլ լայվեր չի լինելու, այդ դրանից հետո ամբողջ հայոց պատմության, եթե դրանից կմնա, որովհետև եթե ռուսները խոսում են, որ մենք պետք է ինչ-որ տենց ուղափար եկեղեցու միանանք, թուրքեր ասում են, չէ, եկեք իսլամիզացեք, թե չգիտեմ ինչ, այդ նշանակում է հայ եկեղեցու պատմությունը, որ ջնջում է, այս ջնջում է հայ պետության պատմությունը, ոչինչ չի մնալու, այլ պատմության դասագիրքը չի լինելու, որ այնտեղ գրվի, ձեզնից ով է դավաճան, ով է լավ, ով է նորմալ, ով է աննորմալ, չի գրվելու։ Ձեզ ներկայացնելու են որպես ցեղեր, որոնք թուրքերին կամ ռուսերին ցակումով բայց չէին ջոգել, հետո եկան այդ մեծերը միշտ ջոգեցին։ Էդ է լինելու։ Դրա համար եթե նոյեմբերի 9-ից առաջ չի, այս հայտարարությունները զրո կլինեն։ Ուրեմն, երկու փաստաթղթերը, որոնք գրեթե ավարտական տեսք են ստացել, կստորագրեն կապիտուլյանտ Յեթիմ Անասունը ու քրդի լամուկ դեբիլ Շունը Տաջիկստանի կողմից Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ եւ մասնակցությամբ, որեն էլ հակնի իր խաղապահի շապիկ, ասում եմ, Միա Տելման Իսմայլով չի կարող Մոնտենեգրոից բերի, բայց պետք է նստի Հայաստանը ու տես դյազին ասի, «Օ՜, դու իմ չգիտեմ ինչ, հա, ճիշտ է, Արցախյան պատերազմի ժամանակ նա միջամտում էր, նա չգիտեմ ինչ, այս կոմենկոմ, բայց հիմա էսի ուրիշ Պուտինն է, որովհետեւ մի տարի է, ոչ մի չի եղել»։ Հիմա իրանք ուզում են Ադրբեջանը տանեն, իանեմ թե բանի, հապ կմցնեն, յատը մցնեն, չգիտեմ ինչ։ Մեր մոտ էլ էս Յեթիմ Շունն է, ոչ մեկ իրան ոչ մի տեղից չի շարժում, ու տենց ֆռում է սաղ ռուսական էլիտան, սաղ ռուսականներ ուժը ֆռում է, ու ասում է՝ դուք չեք կարող անվնի в состоянии, армяне потеряли совесть, они не знают, как бороться за свои права. Мы-то знаем, вы знаете, как бороться за свои права. Миа Тельман Исмаилов. Չեք կարող Մոնտենեգրոից բերեք։ Հիմա հարցը, չեք կարող, թե չեք ուզում։ Ու եթե տենց է ձևը, կարանք մենք էլ ասենք, չեք կարող, չուզեցնենք էլի ձեզ։ Ուտեղ ոչ մի ինդիմադիր ուշ թող չասի, որ հանուն Ռուսաստանի հետ չգիտեմ ինչի, կամ հանուն ԱՄՆ-ի հետ չգիտեմ ինչի։ Նո, իրանք պետք ասեն հանուն Հայաստանի հետ մեր փոխհարաբերության։ Մենք դրան պետք է բերենք ու մենք ունենք դրա ներուժը, թե ռազմական դիվանագիտության, թե քաղաքացիական դիվանագիտության բոլոր մակարդակներով։ Թող ոչ մեկ իրան այս շուշաշի տեղ չդնի։ Ու այդ ներուժը կա, այդ ներուժին 3 տարի է անում են ԱԱԾ-ից, ՊՆ-ից, ԱԳՆ-ից, դեսպանատներից, անում են, մակունցացնում են հայոց արտաքին քաղաքականությունը։ Այն մակունց Յեթիմ Շունը, սատկի այդ անասունը, ու այն քորի ջեբը, որտեղ մեծացել է այդ անասունը, ու վերանգել ԱՄՆ-ում որպես դեսպան, որը հանցագործություն է գործել, падգամավոր լինելով, ասել է, որ եթե Ադրբեջանը հարցակվի, Թուրքիան չի հարցակվելու։ Ու այդ ֆրազի համար ցանկացած այլ գրում իրան պետք է կախես, պատի տակ, պետք է դնես, պետք է գյուլես, լսար մակոնց։ Էջիս վրա չգիտեմ ինչ ուզում եք արեք, բայց դու գյուլվելիք ես, դու այդ գիտես այդ ճիշտը։ Ու այսինքն որ դու սա գալի ճիշտը, այսինքն խոսում ես էսի տակը տեսանում այդ պամպերսակիր Յեթիմ Կենտանի։ Ու ինչքան էջերից վրա հարցակվեք, այդքան ավելի շատ ես լսելու դա, ու հարցակում եք, որովհետև դու գյուլվելիք ես, սաղդ գյուլվելիք եք։ Այս խառած յախքի հետ միասին, որ Վաշինգտոնում այդպես տապուկ ավարի մտրեք Թուրքի հետույքը, անասուններ, հանում են այդ դեսպաններին, հանում են այդ ԱԳՆ պլանկտոնը, այդ ՊՆ պլանկտոնը, ԱԱԾ պլանկտոնը, որը թույլ չեր տալու այս անասունությունը տեղի ունենալ։ Քարաուզնոց են մեզնից սարքում, քեբաբնոց են մեզնից սարքում, որ չկա, դու չունես ներուժը, հայը չունի ներուժը, հայը պետք է ընդունի այս պարտությունը, հա Պուտին ջաջա, չեմ ուզում ընդունեմ, ինչե դու խաղաղապահի խաղաղասերի շապիկ հագնես, պրպրաս ասես տեսակ, հարցի լուծիմ, ես ընդ ստորագրությունը տակը դրածը, սաղ այս տակները լծած ծի մամարը աշխատում են Բանասյանյան, Տելման Իսմայլովին կբերեք Մոսկվա, հետո մեր հետ կխոսակ, սենց է պետք աշխատել իրանց հետ, որովհետև ընդեղ հիմա էլիտաների պայքարը գնում, իրան միս են ուտում, ու պաշի, այս շարիկը, այս դնագնդիկը ինչքան է գլորվելու,
ավալանշա դառնալու 100%, այդ ավալանշը որ ուղղությունից անգրելու, ում գլխին է անգրելու, մենք է մեր անվտանգության մասին պետք է խոսանք։ То есть այն որ որոշակի գործիչներ հելնում ասում են, կոնֆեդերատիվն է լայվերս նայում են, այնիսկ որ ասում ես Սոյուզն է ռեսպուբլիկասն, կոնֆեդերատիվնի Սոյուզ, որտեղ կոնֆեդերանտիա նշանակումը ես իմ սուվերենություն ունեմ, դուք ու սուվերենություն ունես, աղբետ ջան, պետք է հարգեք իրար սուվերենությունը։ Բայց այդ որտեղ է գրված, որ իմ ու քո միջև սուվերենության իրավունքների փոխադարձ հարգման պրոցեսում ես ինչ որ լավություն պետք է անեմ, ինչ որ տազիկ յետիմ շուն ցեղասպանի, մգիմոյի կողմից դաստիարակված դիկտատորի, ես իրան տամ իմ տարածքները, իմ հողը, իմ հավատքը, իմ ժողովրդին, իմ տղեկին, Զախարովան է կանգնի, ասի Ռուսաստանի միջնորդության հետ ենք բերել 105 գերի։ Որինչ, Հայաստանի կեսը կտրեմ տամ, ինչ-հատը գերի եք հետ բերել, չենք ուզում տանք, աղբեր։ Տվովի չի։ Ու այդ գերեվարումները բան եղել, ինչ են ասում, պարտվողական պատերազմի ծրագրի մաս է եղել, լրիվ անասուն վիճակում։ Առևտուրը որ անում են, մենք չպետք է թույլ տանք, որ այդ առևտուրը տեղի ունենա։ Հիմա իրանք այս սա հանել են ու մեզ ուզում են կզստեն այս մոմենտով, ու դա կարող է դաշը Պուտին-Բայդեն հանդիպման ժամանակ է կարող այդ համաձայնությանը նեկացնեն։ Բայց հարցը այն է, որ իրանք ով ինչ ուզում է համաձայնվի, մեր ինքնորոշման իրավունքի, մեր տարածքային ամբողջականության թիվ 1 երաշխավորը մենք ենք, մեզնից յուրաքանչյուրն է։ Մեր կարծիքն է, որ պետք է գերակշռի եւ գերակայի, ոչ թե Ռուսաստանի Դաշնությանը, ոչ թե ԱՄՆ-ինը, ոչ թե Էրդողանինը, ոչ գրողուսով Ջանդամինը։ Եվ դա ենթադրում է, որ մենք ոչ մի նոր կապիտուլացիայի ստորագրելուն չպետք է սպասենք, այտենց մենակ անասունը կառավարվի։ Սպասես երախու դսենց աչքի դեմը տան են գյուլելու ու նոր հելես գնաս ազես, նո, չպետք է լինի դա։ Ուրեմն ասում եմ, այդ երկու յետիմները, այն մեծ Տելման Իսմայելովին Ռուսաստան բերելու անընդունակ Պուտինի միջնորդությամբ եւ մասնակցությամբ պետք է ստորագրեն, եթե վերջին պահին չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ։ Դե ստեղծենք այդ ֆորս մաժորային իրավիճակը։ Ոնց ասենք Մոնտենեգրոն տվել է քաղաքական ապաստարան Տելման Իսմայելովի, որը ես ամեն ինչի հեղինակն է, ու ես գիտեք մտածում եմ, ես Տելման Իսմայելովի տակ որ փորենք, մենք դուս կգանք կտեսնենք Լևոն Հայրապետյանի դեմ կատարված սադրանքը, ուր դուցա սկսել ու ինչի է սկսել, ոտ այս ամեն ինչը կարա շատ սիրուն կոնֆեդերատիվ պետության, ուրեմն նոր դաշինքի հետաքրքիր պատմություն լիներ, ըստ որի Ռուսաստանի Դաշնությունը կճանաչեր Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությանը հետ միասին առանց բզիկավորվելու, դուք առաջինը ճանաչեք, հետո մենք կճանաչենք, չէ՞ կյանք, դու եկա մեզ տղա ես, չէ՞, դու գալիս ես մեզ տղա եմ, ճանաչում ես դու Ֆրանսիան ԱՄՆ-ը, ոչ թե մեզ օգտագործում ես Ֆրանսիայի ԱՄՆ-ի հետ բազարների ժամանակ, ոչ էլ իրանք են մեզ օգտագործում այդ բազարների ժամանակ, ձեր բազարները տանում եք Սիրիա, տանում եք Հյուսային Աֆրիկա, տարեք մեր վրով 100 ռեյս տենց բազարվել եք ու մենք սաղս մերել ենք, ու իմ տեսակ հայ ասում է, ես չեմ ուզում մերնեմ, ուտեմ եշը դու ես, ես ես չեմ, ու այդ ժամանակ ունենում ենք երկու պետություն, Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, լինում ենք անկախ պետություններ, ահլա Ռուսաստան չէ քո հետ սիրում կոնֆեդերատիվ գեղեցիկ Սոյուզ են կնքում, բերում ես մի հատ առոք-փառոք ռազմաբազա դնում ես Սյունիքում, մի հատ առոք-փառոք ռազմաբազա բերում դնում ես Արցախում, երկու սուվերեն հանրապետություններում սիրուն տամոժնյաները աշխատում են, ամեն ինչը աշխատում է, իրար հարգում ենք, սիրում ենք եւ այլ եւ այլ, ու ոչ մի թուրք, ոչ մի մուրք, ոչ մի գրողուսև ջանտա, ոչ մի իգիլ, միգիլ, շմիգիլ ու չգիտեմ ինչ, ու ոչ մի ուրիշը տենց անասուն գաղափարախոսություն, որ հեսա հյուսիսային Կովկասը ոտի տակի տանելու, եթե դու ինձ ոտը տակ տնես, չէ կարողանալու ընդը բզբզար։ Ինչ կոնֆեդերացիայի մասին է խոսքը, եթե իմ սուվերենությունը այս հալի է, ու դու ինչո՞ւ դոկումենտներ եք տենց քննարկում ես երթիմի հետ։ Ու աստված թող բարաբանի, այ այդ լինեն ֆորս մաժորային իրավիճակներ։ Ուրեմն, այդ ֆորս մաժորն մենք պետք է ստեղծենք այդ հողը։ Առաջին փաստաթուղթը վերաբերում է Հայաստան-Ադրբեջան պետական սահմանների սահմանազատմանը եւ սահմանագծմանը, որով Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը, հիմք ընդունելով 20-ական թվականների խորհրդային միության պաշտպանական գերատեսչության գլխավոր շտաբի քարտեզները։ Ինչի՞ Ադրբեջանը իրան խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ չի ճանաչում։ Այսու՞ն են գնացել։ Այդ քարտեզների մասին այսօր ոչ պատահական կերպով հիշեցրել է Վլադիմիր Պուտինը։ Ու նաև այսօր Ալիևն է ասել, որ հայկական կողմը համաձայն է Զանգեզուրի միջանցքը տրամադրի։ Ինքը տենց գրել է։
Հայաստանից ոչ մի օձիք չի եկել, ընդդիմադիր դաշտն զբաղված էր, չգիտեմ, էլի ինչքան հասկացա, ինչ որտեղ ստատուսներ են գրվել, ստատուսների տակ մեկնաբանություններ։ Ոշմ, խախան սիրում քաղաքը ապրում է, Հայաստանը ապրում է, քաղաքը մնացել, հա։ Իր кайֆով, ուրա բայց ինչա իր այդ կատարվում։ Զախարևան ոչ մի նավ չի ստացել։ Մի գրեքը տենց բան։ Պեսկովի տղու հետ ինչ որ նավթ է ստացել, մի տարեք այդտեղ, մի կենցաղայնացրեք, հայկական ժամանակ մի սարկեք, դեղին մամուլ մի սարկեք, չկա տենց բան։ Ոնց դուք ես պահեցիք, ոնց քո երկիրը ներկայացրեց իր արտաքին քաղաքականությունը, դրանով դու սահմանում ես այն արտաքին քաղաքականությունը, որի հիման վրա հարաբերվում են քո հետ։ Դիմացինը միշտ կփորձի մանևրել, միշտ կփորձի օգտագործել, դու պետք է այնքան այս տեղը աշխատի, որ դու դա թույլ չտաս։ Դրա համար մի տարեք, մի անձնավորեք, անձնավորված մի դիտարկեք, ոչ ներքաղաքական, ոչ արտաքին քաղաքականը, անձերով չի քաղաքականությունը վաբշե։ Երևույթներով, պրոցեսներով, մի գրեք սենց բաներ գրում են սորոսական կանտորաներից, ԱՄՆ դեսպանատներից վճարվող կազմակերպություններ ու չակերտավոր ընդդիմադիր ուժեր։ Այդ անասունությունը սերիալային մակարդակի, կենցաղային մակարդակի են բերում, որպեսի հետո իրանք սիրուն Օսկարակիր ձևով տանեն Նախիջևանի միջանցքը եւ Զանգեզուրի միջանցքը։ Ոչ մի նախ Զախարովան չունի, 100% բան եմ ձեզ ասում։ Պետք է սենց բայկեք ստեղծեք։ Մենք ենք պատճառը, որ մեր հետ վարվում են այսպես։ Մեր մոտ դեռևս խոսվում է ինչ որ նախկինացավի մասին, որ 30 տարում չի կարա լինի նորեր եւ հներ։ Սաղս նույն նավակի մեջ ենք։ Սաղս նույն նավակի մեջ ենք, ու այդ նավակը պետք է մի բրունց դառնա։ Հելնիկանն ասի, թե քեմ ես ուշում բարձր կանգնեմ Արարատի ճակատին, թե քեմ ոչում ցանկացած մեկի ճակատին, ողորմ իմ սուվերենությունը տանում է։ Դուրիզով չես վարում այդ քաղաքականությունը։ Ու ոչ մեկի չպետք է ասեն, ես քո 20 թվի քարտեզ, դու 20 թվի քարտեզի մասին եք խոսում, կարող բաբշե հետ գնանք։ Կարող գնանք 3-րդ դարից սկսենք օրինակ։ Ոայ, լավ էլի, ուրեմն լսում ենք։ Երկրորդ փաստաթուղթը, որի շուրջ եւս գրեթե վերջնական պայմանավորվածությունը ձեռք բերվել հայ-ռուս ադրբեջանական փոխվարչապետների մակարդակով, այսա վերջին հանդիպման արդյունքներով վերաբերում է տարածաշրջանում հաղորդակցությունների ապա շրջափակմանը, մասնավորապես ճանապարհ միջանցքների, այդ թվում ադրբեջանի եւ նախիջևանի միջև հաղորդակցության հաստատման մանրամասների։ Հետո նոյեմբերի 9-ը հատուկ է ընտրվել։ Նախ նոյեմբերի 7-ը չէի կարել։ Անցյալ տարվա 2020 թվականի այդ օրը Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ Հայաստանի վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը ստորագրեցին երկկողմ հայտարարություն, որով դադարեցվեցին ռազմական գործողությունները։ Իսկ շաբաթների ընթացքում հայկական ուժերը դուրս եկան Հայաստանի հարաբերության սահմաններ։ Վաղը սորոսական կանտորը Ալիք մեդիան ավելի ծավալուն եւ մանրամասն անդրադարձ կկատարի այս երկու ստորագրվելիք փաստաթղթերին, այդ թվում Արցախի կարգավիճակին եւ ճանապարհ միջանցքին։ Ինչպիսի լրատվամիջոց։ Մեկ դուք, մեկ հրապարակը, մեկ հայկական ժամանակը, ցանկացած սորոսազգի սիվիլնետներ եւ մնացած անասուններ, ցանկացած ազատություն, որ մեր երկիրը դարձրեցի ստրուկ բոլորի համար։ Վաղը այս հեքիաթը պրոդոլժնյա ունի, նոնա մորաքույրը վաղ թազա հեքիաթը պատմելու։ Հայազգը գնացել է քնելու։ Նոյեմբերի 9-ին, եթե ուրիշ մարդ է վարչապետը, ուրիշ ձևա գնալու այդ բանակցությունը։ Ու մենք ոչ մի բան չպետք է նայենք։ Ոչ եսին որ երկրի նախագահը, ոչ եսին որ երկրի չգիտեմ ինչ է, դեսպանը կամ եսի ինչ, ոչ մի բան չպետք է նայենք։ Ոչ պրոռուսական ուժեր, որոնք ատում են արևմուտքը, եւ ոչ թե պրոարևմտյան ուժեր, որոնք ատում են Ռուսաստանը, մեզ պետք է պրոստը սիրել Հայաստանը։ Դժվար բան է բացատրում, անհասկանալի բան։ Թե ուղեղներում ստրուկ է նստած։ Մենք պետք է սատկացնենք այս յեթիմենց, ուղարկենք իրանց հորանց արտակնոց։ Ու ասենք այն, ինչ որ մենք ենք կարծում, որ պետք է ասվի։ Ինչ միջանց, ինչ սահմանազատում, ինչ գրողուսև ջանդամ, ինչ գործ ունեն տազիկները մեր տարածքներում։ Արցախի կարգավիճակն էլ սուրպրիզ եմ պահել։
Տորտիկի մեջից այդպես մի հատ բան, կիսամերկ ծյոթյայը դուրս թռնելու Արցախի կարգավիճակից մեզ հեքիաթ պատմի։ Ինչ հետաքրքիր է, Արցախի լուծումը ընդունելի է բոլորի համար, բացի հայից, բացի Արցախից ու Հայաստանից, դա ստացվեց։ Ցանկացած ոք, որ 2018-ին արել է այս դավադրությունը, ձեզ սաղի տա պետք ռազմական տրիբունալ անցկացնել, ուզում օլիգարխը լնեք, ուզում չգիտեմ վերին արտից հորեն քաղաքական գործիչ գրող ու Սևջանդան, դուք ամենաանասուն բիոզանգվածն եք, որ ցանկացած ազգի մեջ առաջնայինորեն ոչնչացվում է։ Ամենաանասուն, այն որ ամենակենցաղային շարժառիթներից բխող շահամոլության հետևանքով, ասենք ասեղ ունի, թել չունի, որ տենց էլի թելը անցկացնի, ասեղը թելի, ինչ որ բան կարի, իրան ասել են իշխանափոխությունները քեզ թել կտան։ Ինքը չի հասկացել ինչ է իշխանափոխությունը, դրա հետևանքով ինչ ա լինելու, քանի հոգի ա զոհվելու, ոնց ա լինելու, ու խոսում են ինչ-որ փողզիջումներից կամ բան, ընդդիմություն ջան, դուք էլերեք նստել եք ասում եք տեսակ, Պուտին ասեց Գենշտաբի քարտեզներ, հա, 2018-ին ով կարար մեզ ասեր եսիմ ինչի քարտեզ, մենք էինք մեր քարտեզը, մենք ենք մեր պատմությունը, եթե մենք դուրս են գալու համազգային շարժման, մենք այդ մեր ունեցած ինչ որ ունենք մինչև 2018-ը մենք պետքա պահենք, այն մնացածը պետքա բերենք, առանց ոչ ԱՄՆ-ի տակ պարկելու, ոչ էլ Ռուսաստանի դաշնության տակ պարկելու, բազմավեկտոր քաղաքականությունը մերձավոր արևելքում գոյատևելու միակ գրավականն է, ով որ պրոռուսական է ու պրոամերիկյան է, ու ձեզ վճարում են այդ երկրներից, որ դուք հելնեք ամբաղ-զամբաղ Վայրահաչեք Սերժ Սարգսյանի հասցեն, դե տեսակ, որ ինքը տենց բազմավեկտոր քաղաքականություն էր վարում, դե հիմա տեսակ, եկավ է տենց բրիտանական չգիտեմ ինչ մտավ, չգիտեմ ընդեղ Ռուբեն Վարդանյան, չգիտեմ ինչ, հա տեսա, հետո էլ որ ավտով դուս ես գալի քշելու, մեկ-մեկ կարող է դեմիցդ խմած մեկը քշելով գա, գա խփի ավտոյիդ ու տենց վատ բաները լնեն, ավտո մի քշի, կարող է տաբատ հակնես, մի քիչ այտենց բաները, ծալքերը ոտքի մասում երկար լինեն, բարձրանաս մետրոյի էսկալատորի վրա, այդ շալվարի ծերը ընկնի էսկալատորի Փիլակյանի մեջտեղը, ընկնես մեռնես, մի ակի շալվար, կամ մի օգտվիր էսկալատորից, թողինք, թող, մենք չզբաղվել պոլիտիկա, գեոպոլիտիկա, մենք սենց խելոքսուս պուս նստել, կոնֆեդերատիվնի սայուզնի ռեսպուբլիկա դառնալ և սպասել, որ Ռուսաստանը մեր Փոխարյան ամեն խարտեր լուծի, Ռուսաստան իր խարտեր չլուծի, ոնց Հայաստանի խարտեր լուծի, թե Հայաստան ավելի փուճուրա ու կարա իր ուղեղով իր խարտերը ավելի արագ ու ճիշտ լուծի, ու դրանով զբաղված էր 2018-ից առաջվա Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Բազմավեկտոր քաղաքականությունը դա այն թթվածինն է, որից օգտվելով դու չես ընկնում ասես կոմատոս Սաստայանյաներ ու մենք ոչ մեկի ոչ ոք պարտ չենք, այսօր Պուտինն ասենց է ուզում Ռուսաստանը, վաղը չեմ այսօր մի հատ ուրիշը, ուրիշ բան է ուզելու, ինչ գիտեք ինչ անելու, այն բան է, այն էլ խոսացել եմ, բացատրել եմ, Իսրայելում շատ լավ գիրք է այսպես ասած շրջանառվում, շատ լավ գովազդի է ենթարկվում հարեցի ամբողջ խմբագրատան կողմից, նախկին Մոսադի ղեկավարի կողմից գրված, որը կոչվում է գրքի վերնագիրն է 2034, այնտեղ ուրվագծվում է Չինաստանի դեմ մղվելիք պատերազմի ամբողջ սցենարը, գիրքը գրելիս նրան, նրա հետ համահեղինակել են, աշխատել են, նախկինում ԱՄՆ-ի Պենտագոնի կողմից եվրոպական նշանակման ամերիկյան զորքերի Գենշտաբի գեներալ հրամանատարը Ստավրիդիս և ևս մեկ այլ ամերիկյան ռազմական գործիչ, այսօր շատ հետարքիր ձևով ֆուրսովն է հետարքիր վելուցական ներկայացրել Չինաստանի հետ ապագա պատերազմի մասին։ Ընդեղ ես հասկանում եմ, ընդեղ գնում է կոնկրետ իրավիճակ, կոնկրետ Չինաստանի չգիտեմ ինչ, բայց ինչ գիտենք Ռուսաստանի վիճակում ա լինելու։ Կարող է բանը, քանի քերին սաղը դու պետք է շոկոլադ ուտես, այսինքն սա հույսերը պետք է կապենք, որ Պուտինը սենց ջաջա է, որը չգիտի փափուկ ուժ ոնց օգտագործի ու բաբշե փափուկ ուժը ինչ է, բայց կարասի դե մենք ունենք պատմական կապեր, ում է պետք փափուկ ուժը, իրենց է պետք, ռուսներին պետք է մերձավոր արևելքում, չունեն, չեն հասկանում, ոնց դրա հետ աշխատեն։
Ես ինչի պետք է հրաժարվեմ իմ սուվերենությունից և խնդրեմ, ինչ որ մեկը գա, իմ փոխարեն իմ հարցերը լուծի։ Այդ որ դուք խոսում եք, որ Ռուսաստանը կգնա, չգիտեմ, այնտեղ կազատագրի եսիմ ինչը, ինչ որ N թվականին, ինչ որ X թվականի, կբերի ու եսիմ ինչ կանի, ու որ այո, անցյալ դարերում հայ բարերարներ, հայ գործարարներ դիմում էին Ռուսաստանի Դաշնությանը, որպես Ռուսաստանի ցարական Ռուսաստանին էին դիմում, որ եկ մեզ փրկի եւ այլն, բայց մենք հիմա ունենք սուվերենություն, չէ՞։ Այդ նույն դիրքից չենք մոտենալու իրենց, ոնց որ անցյալ դարի մոտեցողները ճիշտ են արել, որ մոտեցել էին, բայց անցյալ դարում իսկապես Հայաստան չկար, իսկ հիմա կա Հայաստան։ Դա չկա Հայաստան, գուբերնիա եք ուզում։ Գուբերնիան ու վիլայթը հելել են ռինգ, հայերն ինչ պտի անեն, դաժե պոպկորն չեք տալի, դաժե զալում տեղ չունենք։ Ու ձեր կարծիքով էս է լինելու է։ Այսեն շվծնելով այսեն զբան ամեն ինչ տալու են, Ալիևն էլ յա կմտնի, յա տամը յա չի մտնի, Թուրքիան յա դուս կգա նատոյից, յա դուս չի գա, Թուրքիան չի կարա նատոյից դուս գա։ Այդ էլ որ ոգևորված շրջանառում եք, երկու օր առաջ տեսած ծիծաղից մեռել է, հայկական մամուլն էլ ա գրում ընդդիմադիր դաշտից, գորշ գայլերը զգուշացնում են, որ նատոն տեղ չէ, սորի, Թուրքիան տեղ չունի նատոյում, շաս, հեսա, սաղ թուրք հասարակությունը, Նիկոլա ցավը կպնելու, Հելնի գորշ գայլերի հետևից գնաս եւ վսյո, Թուրքիա, հելանք ՆԱՏՕ-ից։ Այդքան պարզ եք դուք պատկերացնում։ Այդ նույն պարզությունը տեսնում եմ ռուսական հերոտնից տեղից վերլուծական գրուգի կողմից։ Ծիծաղից մեռնում եմ։ Որտե՞ղ է դուս գալու ՆԱՏՕ-ից։ Թուրքիայի գոյությունը, ինքը իր գոյությամբ, ինքը պարտականը ՆԱՏՕ-ին, ինքը կար չլներ։ Են են մյուս թևն էլ, որ հելելա, Սևրի դաշնագրով, մենք եսիմ, այդ Սևրի դաշնագրի մասնագետներ, մասնագետ էլ չեք, այդ էլ հեռուտմիս տեղից, դուք նման եք են անիկդոտին, ասումա, ես կանգնած եմ բարձր ժայռի գագաթին, ես կանգնած եմ բարձր ժայռի գագաթին, ես կանգնած եմ բարձր ժայռի գագաթին, դասատուն ասումա, տղա ջան, քայլարա, ասումա, ժայռա, կնգնեմ, կմեռնեմ, դուք որ Սևրի ժայրի գագաթին, որ կանգնած եք, դեմ այդ փոսա, Լոզանի համաձայնագիրը չեք ջոգել, որ գոյություն ունի Լոզան, այդ սաղ, Թուրքիան է սաղանում, որ Լոզանի նոր իտոկ տա 2023-ին բան, թաղելա Թուրքը Սևրը, ոնց բացատրենք ձեզ, ու չեք կարա իրան հետ բերեք, այդ անասուն կանֆետը, որ ձեզ տալիս են, այդ նույն կանֆետից քրդերին են տալիս, մինչև հիմա այդ կանֆետի դաշը համը չեն տեսել, դաշը չեն կարա թուղթը բացեն, ոչ գիտեն թղթի վրա ինչ անկարած ու ինչ գույնով։ Այսինքն նախդը թողած չի կարելի վազել աբստրակտ նիսեի հետևից, իսկ նախդը մեր Արցախն ու մեր Հայաստանն է։ Ու Ռուսաստան, որը եթե հարգում է իր աղբորը, ինքը չի պետք է խնդրի ունենա իր աղբոր սուվերենիտետի հետ, որտեղ իր աղբոր սուվերենիտետը ամրացնում է իր սուվերենիտետը, եթե դու լասում ես աղբոր սուվերենիտետը, այդ գորշ գայլա ու չգիտեմ ինչ այդ սաղ գոյացությունները գալու են հետո քո Տատարստանով, քո Բաշկիրիայով, քո այն կենտրոնական Ասիայի ներքևներից վերևներով եւ այլ եւ այլն, Սիբիրով, Միբիրով, այնտեղից ներքևից ղրիմով գալու են քեզ ուտեն։ Այդ գումարը, որ դուք խաղում եք, կլինի մեր հաշվին չխաղակ, ասենք ուրիշ ֆիշկա օգտագործեք, ասենք Հայաստանը ֆիշկա չլինի։ Սեր Սարգսյանը թույլ չէր տալիս, որ մենք ֆիշկա լինեինք։ Այն մնացածը թույլ են տալիս։ Եթե մենք ոտքի կանգնենք հանուն ինքնիշխան Հայաստանի և ինքնիշխան Արցախի, ոչ ոք, ոչ ոք մեր դեմ ոչինչ չի անելու, չեն կարողանալու։ Եթե մենք տանենք կուր, ճիշտ, դիվանագիտական գիծ, մենք ասենք ինչ ենք մենք ցանկանում, որ մենք չենք ընդունում նոյեմբեր 9-ի հայտարարությունը, մե օլոտոսեվազմո, հունիների ասած, ամենայն հարգանքով Պուտին ջան, բայց չէ, պարտությունը չենք ընդունում, չենք ընդունում պարտվողական պատերազմը, չենք ընդունում, որ ինչ-որ գյորմամիշ պապուարտակնուցից փախած բակտերիա, ինչ-որ բանավոր խոսակցություններով, առանց մեզ որևէ կերպ լուսաբանելու, ոնց էլ այդ եթիմը գոռում հրապարակում է, որ ինձ ասում եք թողեք թող աշխատեն, ինչ էր ասել ձեզ, որ բոլորիդ հավաքելու է հրապարակում, ու ձեզ լրիվ բաց ցույց տա, ինչ ա խոսում Արցախի մասին,
լրիվ բաց, լրիվ ուրիշ բանա ցույց տալիս, ամեն ինչ ցույց է տալի, բացի հենց այդ փաստաթղթերից, այդ ո՞նց է ստացվում, կատարյալ ստախոսին բերել եք իշխանության, ուսախ տալիս է, մենք չենք ընդունում, որովհետև դա որևէ իրավական շրջանակների տրամաբանության մեջ չտեղավորվում, և դրա մասին է աղաղակում Արման Թաթոյանը, ամբողջ այդ հայտարարությունը նոյեմբերին ինքը իրավական ոչ մի նորմի չի համապատասխանում, դրանից հետո կատարվածը ոչ մի իրավական նորմի չի համապատասխանում, գերիների վերադարձը, դրա դիմաց ականազարծման քարտեզներ պահանջելով, կամ նոր դիրքերում ադրբեջանական զորքերի հաստատման դիմաց, դա ապօրինի է։ Ու եթե ես իմանամ, որ Արման Թաթոյանը այդ գիծը տանելու է որպես վարչապետ, եւ իր շուրջը կհավաքվի ամբողջ ազգը, հետո կզա։ Ու ատեղը հետաքրքիր չի լինի, ինչ ասաց Զախարովան, ինչ ասաց Կակոյտը Իլարիոն, ինչ ասաց ինչ-որ տենց Կովիխը, Պասլիխը, ԱՄՆ դեսպանուհի, որ առավոտի ծիրիկուն ընգած Facebook-ներում ուզում է տենց ինչ-որ տենց իմպես խոսացող մարդկանց, մեր էջերի մշու աղջիկ էջը, երկու էջերիս պարոլները ջարդել մտել են, ամբողջ էջի կոնտենտը ջնջել են, կակ բուտը մինյա նիեբլը, անասունա, անասունա ծյոթյան։ Ատենց հաճույք ես ես ասում եմ, մենակ ԱՄՆ-ը դեսպանատունը կարա, ինքն իրան թույլ տա, այդ շատ թանկ հաճույք է։ Ո՞տե վիզա դրել, նատո պետք է անդեղ լինի, Աննան չապրի Հայաստանում, նատոն ապրի Հայաստանում։ Դրա դիմաց Աննան ֆրոլայ բանի ու ասի America, the greatest, America, the most democratic, the freest, the bravest, գրողուսով ջանդամի ստարը, գրողուսով ջանդամի կծածս դու է եթի մուհի։ Արցախի կարգավիճակն էլ մեզ սուրպրայզ են պահում, ի ասենք լավագույն դեպքում, պտի ասենք դե հիմա չենք որոշի, հետո կորոշենք, ու կհայաթափեն, հետո ռուսները կասեն, թողեք մեր խաղապահները ընդեմ մնան, որ չհայաթափվի, հետո այս եթի մանասունին կփոխեն մի հատ ուրիշ եթի մանասունով, բայց եթի մանասունը կասի, ես Ալիևի հետ, իրար հետ, մենք տարածքային հարց չունենք աղբեր ջան, մենք իրար ամբողջականությունը ճանաչում ենք աղբեր ջան, արդեն խաղապահները ռուս ընդեղ ոչ մանդատ չունեն, կասեն Ալեք ստուգից գնացեք, շատ-շատ մի քիչ զորվայություն արած, մի 3 տարի մնաց, ոթը կախկցեց, հետո կրկնում եմ, հիմա Պուտինն է, բա որ հետո Պուտինը չլնի, թե ձեր մոտ էլ է բանը, լենին ժիլ, լենին ժիվ, լենին բուդի ժիտ, դուք վաբշե ապագայի ռիսկերի ֆակտորները չեք հաշվարկում, այդ որդ է պտի նստեք, ինչը պտի ստորագրեք, ու ստորագրելուց հետո եք դուս գալու, փողոց, այդ նույն ձևի ոնց որ են մի նոյեմբերի 9-ին, ժողովուրդը հելը առաջնորդ են մանգալի, ոչ մեկ չկար, հիմա էլ ցաղ առաջնորդները ման են գալիս, ասում են ժողովուրդին ինչ չգնահատեց, ժողովուրդին ինչ չեր ուզում, ժողովուրդն է մեղավոր, ժողովուրդը ժեխա, եթե ինքը չի ասում, իր խոսնակները սա Facebook-ով առաջ տիրիկու ժեխ, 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 ահա մի ազ ժեխ են բռնել, այդ ժեխը սաղզելմաներով ֆռումա, մեր լույսիկ են բռնել, աստղագուշակ, աստղա չի գիտեմ ինչ, այդ է հայ ազգը, ընդիմադիր մամուլում աննայ դեպք չեք տեսնի, աննայ կարծիք չեք լսի, իրան սաղ լրագրողների իմ լայվերը նայում են, հետս էլ կապի մեջ են, բայց ես իրան զլմներում չկամ, ոտև իրանք էլ են ինչ-որ տենց ուզում ցույց տա, որ Հայաստանի ժողովուրդը ժեխ է, Հայաստանի ժողովուրդը ժեխ չի, դրա համար եթե առաջիկա նոյեմբերի 9-ին սպասում եք ստորագրի ու հետո անեք նույն բանը, ոնց որ այն միս նոյեմբերի 9-ներ, այն որ սենց սպասիվ են ձեզ թենքս, բատ նո թենքս, պետ չի, որ պտի չկա դնեք, ձեզ գալը չկա դնեք, որ հելեք մի բան արեցիք, չէ, իսկական ծա պետք անել, ու դրանից առաջ ա պետք անել, ու ոչ թե ասել դե, մենք կտեսնենք, մենք չգիտեմ ինչ, ոտև իրան գիտեմ, որ այդ ծասումը լինելու է, այդ ենց ծասումը ոնց վրծրին են մի նոյեմբերի 9-ին, հետո նոյեմբերի 9-ից միջև հունիսի 20, հետո հունիսից 20-ից հետո ոչ ու բան չեին անում, տիպը շոքեր ամարել, գնացին Արցակուրդ, տենց էլի, շատ են պայքարել, հիմա էլ գնում են Արցակուրդ, հիմա էլ ցուրտա, չեն կարա գնան ցույցի, կտեսնենք, ոնց կլինի, ինչ են ասում, կակոյ պրիվետ, տակոյ ատվետ, եթե ձեր ցույցերը մենք նայելուց, ամբողջ Սփյուռքի լսանով, մենք ժվով ենք նայում սաղ, ու մեր բոլոր հարազատները, բարեկամները, ընկերները բոլորը հանրահավաքին գալու են, եթե մենք տեսանք նույն մուտիլովկաները, ոնց որ դատախազության շենքի առաջ արեցիք, չնեղանաք, չասեք ընդդիմության ընդդիմություն այս,
չէ՞ եք ասեք կապիտուլյանտ էս պաշտպանում, ձեզ ինձ լավ կապիտուլյանտ պաշտպանում, ինչ հիմա չկա։ Կակոյ պրիվետ, տակոյ ատվետ։ Եթե ոչ մի բան չլինի, բռնվեք։ Ու այդտեղ արդեն ցանկացած ուժ, որը թեկուս քաոս կստեղծի, թեկուս չգիտեմ որևէ գնով։ Ցանկացած մեկը, որ կհելնի կասի ոչ մի նոյեմբերի 9-ի հայտարարություն, ոչ մի կապիտուլյացիա չենք ընդունում, ես այդ ուժի կողքեմ կանգնել։ Ես նախապես ասում եմ, disclaimer-ըս նախապես ասում եմ, ընդդիմություն ջան, եթե նոյեմբեր 9-ը լինի նոյեմբեր 9-ը դվա, ես ու իմ նմաններ լիքը, ես ցանկացած ուժի կողքը կգնամ, ով այդ պահին քաոս կստեղծի ու կստեղծի մեծ դժվարություն, որպեսի այդ խայտարակ թղթուղթը, որ ստորագրված է, ինչ-որ մի ուժ ունենա։ Ես Թուրքիայի պես հարևան ունեմ, Թուրքը ստաբիլ մի հատ գիծ ունի, ինքը ոչ մի թուղթ, որ տակը ստորագրել է, այդ թղթին հավատարում չի մնացել, ինքը միշտ կթել է ուրիշ պատուհաններ։ Ես նույն տակտիկային դիմող ցանկացած ուժի կողքի կանգնած կլինեմ, ցանկացած։ Այս այմ ասացը ես չեմ կարում քնեմ, ուզում քունս փախավ լրիվ, որ չկարդացի, իրիկվա ժամը 10-ին շաբաթօրով արտահոսք, իբր թե արտահոսք չակերտավոր։ Երեք փող վարչապետները Ադրբեջանի, Հայաստանի, Ռուսաստանի նստել են, վերջնականացրել են այդ փաստաթղթերը։ Բայց մեզ զբաղեցնում են Արման Թաթոյանի հետ լեզվակռվով։ Ամեն անգամ իմ էջը, որ սենց անկապ տեղը արգելափակվում է, սա աբսուրդ բան է։ Ես ստատուս չգրեմ, ես կոմենտ չգրեմ, որտեվ ստատուսներ եմ գրում, որ ես իմ քանի 100 հոգի, ուժը սլիկը մարդ։ Ու միաբանող ոճի եմ ես գրում։ Ես չեմ գրում այնպես, որ սաղ իրար միսուտ են։ Ես միաբանող ոճի մեջ եմ, ես միշտ ասում եմ, պետք է միաբանված գնալ եւ այլն, այ այդ չպետք է լսվի։ Եթե պարակտում ես, ալո-սալա, բաժանարը գծրես տանում, ինչ չէ, միշտ պատրաստ են, ամեն ինչ էլ կանեն։ Եվ որ բաժանարը դիշ չես տանտարում ես միասնականություն, դարում ես իրանց աշկի դուշմանը, ուրեմն են ինչ-որ իրանց վատ է, դա մեր միասնականությունն է, ու ըտեղ է պետք սեղմել, հարգելի ընդդիմություն, այդ լավ է, որ մենք արդացինք ձեր գշերվա 1000-ի ստատուսներ, որ դուք հանրահավաք եք կանչելու, դուք եկող շաբաթը հանրահավաքի օրը ասելու եք, բայց վայը եկելա ձեզ տարելա, եթե այդ օրը եղելա նոյեմբերի 9-ից հետո, ու լինելու է պոստֆակտում ստորագրության փաստի կայացումից հետո, վայն եկել ձեզ տարելա։ Այսքանը, ուզում եմ բարի գիշեր ասեմ, բայց դե տեսել եք, չէ՞, այս թավշե եթիմները սահմանադրական կարգի կապալմամբ իշխանությունը զավթելու օրվանից ի վեր ամեն շաբաթ կիրակին իրանք հարամում են, ամեն շաբաթ կիրակին։ Այս շատ լավ ֆիքս է, կես ծիսական բովանդակություն ունի էլ իրանց համար։ Այսքանը, բարի գիշեր ձեզ, մերսի, որ միշտ ստեղ եք, բաճիկները։